2.5 տարի իր հետ ապրելուց հետո մի քիչ կռվեցինք, էլ չենք շփվում։ Իմ ու մոտ ընկերուհուս Լիլիթի իրար հետ ապրելու վերջին օրն է։ Զուտ էս տան պայմանագիրն է ավարտվում, պետք է իրերը հավաքենք ու դուրս գանք։ Շփվիցներ։ Որոշեցինք ձեր հետ կիսվենք որպես սենց փորձառու իրար հետ ապրող ընկերներ, մի քանի պլյուսներով ու մինուսներով։ Գնացի։ Պլյուսին ցույց տվեցի, մինուսը։ Առաջինը, որ երբ որ մեկի հետ ես ապրում, բոլոր տան վարձը, ծախսերը, կոմունալներ եւ այլն, ամեն ինչը կիսվում է։ Այդ աղջիկական հավես ժամանակ անցկացնելը, պատրաստվելը, տեղմեղ գնալը։ Տան հավաքույթները անընդհատ էին, ամեն օր ստեղ ընկերներով հավաքվել, չգիտեմ, Friday night անել կամ սեղանի խաղեր խաղալ, մի խոսքով անընդհատ այդ։ Հայտնի տունն է դառել այս տունը։ Տան բոլոր գործերը առանձին կիսվում են։ Իսկ հիմա մինուսները։ Ջուրը հլը։ Կյանքում պատասխանատու մարդու հետ մնացեք, գոնե մեկդ։ Ասում եք տնից հոտ ա գալի, չենք հասկանում ինչի։ Հիմա ցելոֆանի մեջ։ Երկու ամսից ես ու Լիլիթը էլի գնում ենք ճամփորդելու Բալի։ Քանի ամսով, Մի քանի ամսով։ Մինչև այդ զուտ մի ձև ձգում ենք։ Ով որ մտածում էր կռվել ենք, չենք շփվում դրա համար, տենց Մենք չենք կարել իրար հետ։ Կարեցինք հաճախ։ 2.5